Grazie. Գրանցվել է հարտացյոտ պատգամավոր, քվորում ունենք, մեր աշխատանքները սկսում ենք։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 5-րդ գումարման 7-րդ նստաշրջանը հայտարարում են բացված։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության 5-րդ գումարման ազգային ժողովի 7-րդ նստաշրջանը մեկնարկում է մեր հասարակության համար ցավալի իրադարձությունների համապատկերում։ Դժվար է բառեր գտնել գնահատական տալու ողջագործությանը, որտեղի ունեցավ Գյումրիում հունվարի 12-ին։ Հասկանալով բոլորի զգացմունքները, կիսելով առկա մտահոգությունները, միաժամանակ վստահելով մեր ժողովրդի ստաբ մտածողությանն ու սառը դատողությանը, ցանկանում եմ անձամբ իմ և ձեր աջակցությամբ նաև խորհրդարանի անունից ևս մեկ անգամ բարձրաձայնել, որ մեր իրավասությունների շրջանակներում մինչև վերջ հետևողական ենք լինելու հանցագործության բացահայտմանը։ Համոզված եմ, որ հանցագործությունն ամբողջովին կբացահայտվի և մեղավորները խստագույնս կպատժվեն։ Հարգելի գործընկերներ, այս օրերին առանձնակի էր դիվերսիոն գործողությունների հաճախականությունը հայ-ադրբեջանական սահմանի և Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծի տարբեր հատվածներում։ Ի պատիվ մեր բանակի պետք է փաստենք, որ հայկական բանակը շարունակում է հաղթանակների ավանդույթը հակառակորդին ոչ միայն հակահարված տալու, այլև կանխարգելիչ գործողություններ իրականացնելու միջոցով։ Ցավոք, հակառակորդի դիվերսիոն գործողությունները կասեցնելիս հերոսի մահով զոհվեցին զինվորական պարտքը կատարող և բոլորիս անվտանգություն իրենց սեփական կյանքով պաշտպանած հայկական բանակի սպաներն ու զինվորները։ Ուստի խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել Գյումրիի ողբերգության անմեղ զոհերի և հայրենիքի պաշտպանությունն իրենց կյանքը նվիրաբերած մեր հերոսների հիշատակը։
Հայելի գործ